Դուք դիտում եք կանաչ լուրերը, բարև ձեզ։ Իրանն ու Հայաստանը սահմանային Նուրդուզ գոտում կհիմնեն վայրի բնության միջազգային այգի, որտեղ կպահվեն բուսական եւ կենդանական աշխարհի տեղական տեսակները։ Ըստ իրանական առանց ազատ տնտեսական գոտու ղեկավար Սադիկ Նաջաֆիի նախագիծը կյանքի կկոչվի մոտ ապագայում։ Անցյալ հաղորդման ընթացքում անդրադարձանք թեղուտի հանքը շահագործել պատրաստվող Վալլեքս ընկերության ծրագրերի հանրային քննարկմանը, որը տեղի ունեցավ Վանաձորում։ Հրավիրված բնապահպանների մեծ մասը հրաժարվեց մասնակցել քննարկմանը, սակայն ակտիվիստներից մի քանիսը գնացին Վանաձոր բողոքի ցույցի համար։ Այս տարի մարտի 13-ին Հայաստանի վարչապետի թիվ 212-ը որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, թեղուտում լեռնահարստացուցիչ կոմբինատի կառուցման եւ բնձամոլիբդենային հանքավայրի շահագործման ծրագրի հանրային քննարկում կազմակերպելու նպատակով։ Ուրեմն շատ տարօրինակ քննարկում է, որովհետեւ 2007 թվականին է թեղուտի հանքարձան վերական իրավունքը հաստատվել եւ հիմա հայտնի չէ թե տվյալ քննարկումը ինչի համար են կազմակերպում եւ ինչ արդյունքներ է ունենալու եւ ընդհանրապես ինչ ձեւով է ազդելու, եթե ընդհանրապես ազդելու է կառավարության որոշման վրա։ Դա հիմնական պատճառն է, որ մենք ներսում չենք, այլ դրսում ենք գտնվում։ Կարծում ենք նաեւ, որ այս քննարկումը իրենք արել են որպես իմիտացիա ցույց տալու ՄԱԿ-ի օրգուսի կոմիտեին, որտեղ անցյալ տարի Հայաստանը ստացավ կոմիտեի որոշումը, որ ձախողել է կատարել կոնվենցիան։ Կոնվենցիան հիմնականը վերաբերվում է հանրային մասնակցությանը բնապահպանական հարցերում որոշումների կայացմանը եւ օրհուսի կոմիտեն պահանջել էր, որպեսզի Հայաստանը վերացնի իր կոնվենցիայի խախտումները։ Մեկ տարի ժամանակ էր տրվել, որը լրանում է ապրիլի 1-ին։ Մարտի 27-ից 31-ը Ժնևում տեղի է ունենալու ՄԱԿ-ի տնտեսական հանձնաժողովի օրհուսի կոնվենցիայի համապատասխանության կոմիտեի հերթական հանդիպումը, որի ընթացքում քննվելու է թեղուտի գծով Հայաստանի ներկայացված պահանջների կատարման ընթացքը։ Կարծում ենք, որ սա ուղղակի անում է, որ ցույց տան, որ մենք հանրության հետ ինչ-որ գործ ենք անում, բայց ուղղակի անընդունելի է նման քննարկում, այսինքն ինչի համար, էլի։ Թեղուտի ծրագիրը անօրինական է, եթե դրա վերաբերյալ քննարկում անեն, մենք սիրով կգնանք եւ կքննարկենք։ Բնապահպաններն ասացին, որ կմասնակցեն թեղուտի հանքավայրի շահագործման վերաբերյալ քննարկումներին, եթե դրանց թեման այլ լինի։ Մենք պատրաստ ենք կառավարության հետ քննարկել եւ բանակցել, եթե օրակարգում դրվեն թեղուտում բնձամոլիբդենային հանքավայրի շահագործման օրինականության հետ կապված հիմնահարցերը, հ օրենսդրությամբ սահմանված կարգով հանքավայրի շահագործման թույլտվության փաստաթղթերի անվավերության հետևանքների կիրառումը, ազգային ունեցվածքի պաշտպանությունը և ողջամիտ օգտագործումը իշխան հանրության և ապագա սերունդների հիմք ընդունելով հասարակ համանդրությունը։